ընկողության հակառակած դիտերում, որոնք ավելի թարմ են հիշողության համար և ժամանակագրական առումով, և վերցված են հենց դուտեր ստեղծելու ժամանակ սկզբնական փորձում, և պարզ է, որ դառնում ընկողության հակառակած դիտերից, որ դուժով Փայլակ Հայրապետյանի և Պաշտպանյան Աշոտ Սուխասյանի միջև պայման ոչ թե Պաշտպանյանի կողմից տեղի ունեցել նրա վստահությունը չարաշահելու գործողություններ և փակվեցան Թուրքին տիրանալու, այլ եղել է համաձայն երկու կողմի կամավոր արտահայտություն գործարք կատարելու և պայմանավորվել են արդյունքները կիսելու ասիրին հրապարակածի, սկզբնականում պայմանավորվել են հավասար, հետո 30% Փայլակ Հայրապետյանին, 70% Աշոտ Սուխասյանին վերավաշխելու ստացած եկամուտները։ Սրանով իսկ արդեն հիմնավորվում է այն հանգամանքը, որ Փայլակ Հայրապետյանի հետագայում տվածությունները նշված հանգամանքները և տարբեր որակերտերում հրապարակումները, որ ինքը ընդհանրապես չի իմացել, թե ինչ պայմաններով, ինչպես որտեղ ինչպես կկատարվեր, իրեն իսկ խաբերությամբ լիազորակին է մերցրել, թե լիազորակին և իսկ անդրադառնանք և միջազգային հրապարակվելը, դրանցից պարզ է դառնում, որ որևէ խաբերություն տեղի չի ունեցել, եղել է ուղղակի քաղաքացիական իրավական հարթության մեջ գործարկի կնքում և պայմանավորվածություններ, ըստ որի պետք է կատարվեր տվյալ բիզնես։ Այսքան այս արդյունքը։ Այս ներկայացրած ապացույցները մասնավորապես ոչ գրում է 2012 թվականի հունիսին տված ծառայությունների կազմակերպման դրական բովանդակության։ Այս կապակցության դատարանության մասնակիցները ո՞ւմ են ասել։ Այս պայմանավորվածություն ժամանակակից եղել է բոլորի նկատմամբ, որ մենք ինքերդ հոմքերը մշակեին, մշակման արգելքը պիտի մնալ 70%-ը մեզ, 30%-ը ինքը պիտի պատճառել այդ ապրանքը, մենք չպիտի պատճառել, այլ է։ Որ ասում եք բոլորի նկատումներ։ Բոլոր 27 ապրանքեցություններ, բոլոր։ Այդտեղ այդ կազմակերպությունների ներկայացնելու մոտ այդ տոկոսային բաժանումները բոլոր փոսակցությունը գնացելը։ Փոսակցությունը գնացելը որպես մշակեին անտերին իրեն ինքը վաճառել, կամ ինքը պիտի հատկերի նորդում էլ մենք ոչվում ենք վրաշին։ Ինը 70-30 ինչ պրոկոսով։ 70-30 մշարկման, ամբոս տարսերը մշարկման դայի։ Իսկ ինքը 30% հեսում է, կան վաճորել 30% դրան դրան ասին, ոչ թե ձեր և կոնգրետ ամբոստանյալի մասնում Մենք չի պանչի ես, մենք չի պանչի ես, եկեք ես մենք ստեղ գումարը ես չինոր եմ համեր, ին անտան գումարը շոխանցել, ոշորային կազմակերպությունը, որտեղ գրանցել եմ, բիզնես ծրագրի համապատասխան նա ոչ մի բան չի արել, ին անտան գումարը շոխանցել, ինը միլիոն գումար շոխանցել է, ես երեք կազմակերպությանը ուղակի միլիոնով, միլիոնով կեստով փոխանցել ես է, ինչու ասնեք ասնեք։ Չէ, իմա այդ ինը փոխանցումները 37-ը դիչ կարում։ Դա չունի ուսեմ ասացանի, որ ինչ այդ 37-ը ասում, դենք է դրա հարկացի բանում, ուկացուվը, ինչ այդ անգաս ամենուցից նումարերը ոչ մի ուտագործում չի ուտագործում բաղարկամին բաղ պանը, որոս սիտիան մամերին գիտենք, որ ինչ կան պարձտատվորկան
ծախսում։